Դեռ հնուց մարդիկ վախենում էին խավարումից։ Համարվում էր, որ սև արևն ու արյունալի լուսինը բնական կատալիզմներ, աղետներ, սով ու զրկանքներ են կանխատեսում։ Նման ժամանակահատվածներում մարդիկ դառնում են էմոցիոնալ անկայուն, սրվում են հոգեկան հիվանդությունները, ավելանում է պատահարների ու հանցագործությունների թիվը։ Հայտնի աստղաբան Գարնե Սարգսյանը իրավունք թիվի խնդրանքով բացառիկ կանխատեսում է արել կենդանակերպի 12 համաստեղությունների մասին, թե ում ինչ անակնկալներ է պատրաստել արևի խավարումը։ Փորձեմ հակիրս ներկայացնել, որպեսզի կարողանանք օգնել մեր հայրենակիցների, կշարքների առաջին տունն է, հոյերի 7-րդ տունն։ Առաջին եւ 7-րդ տունը դա, եթե առաջին տունը մարդու եսն է, համեմնային դեպս այնտեղ բարձացող հանգույցը հոյի կենթանակերպում է, սիրելի կշարքներ, ձեր զուգընկերը, ձեր գործընկերները կարող են ուղակի ձեզ հետ հաշվի չնստել, բայց այնպես չի, որ դուք էլ լուռ եք, լրակյաց եք, փորձում եք գնալ համերաշխության, չէ։ Այս առանցքը առաջին 7-րդ տուն, ձեր եսը եւ ձեր միջանցքային հարաբերության։ Խոյերի դեպքում էլ ամբողջ այդ մոլորակների կուտակումը ընկնում է 7-րդ տանը, սիրելի խոյեր, այս անգամ ձեր ձեր այդ զուգընկերները, գործընկերները, ձեր մտերիմները կարող են ձեզ չներել սխալների համար։ Կշարքներին խորհուրդ չեն տալիս մոտակա օրերին էսթետիկ միջամտություններ, պլաստիկ վիրահատություններ սպասեք ամսի 2-ից 6-ի, հետո ամեն ինչ լավ կլինի։ Կարող են նեղվեք ձեր արտաքին տեսքից, ձեր սանրվածքից, անունազգանունից, փող սպասեք, ցանկանում եք փոխել, հնարավորություն ունեք մի քանի օրից։ Անցնենք կույսերի 2-րդ տունը, ձկների 8-րդ տունը, 2-րդ եւ 8-րդ տները, ընդհանրապես ներկայացնում Սիլիոնոնա, դա ֆինանսի առանցքն է։ Եթե կույսերի անձնական վաստակած գումարներն են, ապա ձկների հարային գումարներն են, ձկները հնարավոր է խնդիրներ ունենան, պարտքերի մեջ կարող են ընկնել, դատական պրոցեսների մեջ կարող են ընկնել, նրանց զուգընկերը, գործընկերը կարող է չվստահել, իրենց հաշվետվություն պահանջել այն գումարների համար, որոնք ծախսվում են կտակի, ժառանգության հետ կապած հարցերը կարող են ձեզ ուղակի այս պահին խիստ անհանգստացնել։ Կույսերի դեպքում անձնական գումարներն են, ուշադիր եղեք, ձեր զուգընկերը, ձեր գործընկերը ձեզնից ուղղակի գումար չվերցնի, պարտալու կամ, չգիտեմ, անհեթեթ ինչ-որ բանի համար, որ դուք դրանից նեղվեք, մի քիչ կնվազեն ձեր ֆինանսական հոսքերը, ռեսուրսները, ժամանակավոր է, 1-2 ամիս ուղղակի ուշադիր եղեք, եթե պարտքով գումար տաք, հնարավոր է ետ չվերադարձնեք։ Ձկները, եթե բանկից գումարներ են վերցնում իրենց գործընկերների զուգընկերների համար, թող երկար մտածեն, որովհետև հետագայում ռիսկերը մեծ են այդ գումարները փակելու եւ ամբողջապես մարելու առումով։ Անցնենք առուցների 3-րդ տունն է, ջրհոսների 9-րդ տուն, սիրելի առուցներ, ձեր քույր, եղբայր, մտերիմ հարազատներ, հարևաններ, փոխադրամիջոց, եթե ցանկանում եք գեղեցիկ մեքենա գնել, սպասեք։ Գիտեմ, խավարումների շարքի կենթանակերպում է ամսի 2-ից հետո ձեր հարաբերությունները կարող են լարվել ձեր քույր, եղբայր, հարազատների հետ եւ նաեւ նրանց նրանց ամուսին, հա, նրանց կողակցի հետ։ Փոխզիջումները չեք գնում ոչ դուք, ոչ ձեր բարեկամները, այդ պատճառով ճակատագրական կարող են խորհուրդ եմ տալիս 2-ը տեր եւ քույր եւ եղբայր եւ հենց սիրելի առուց դուք գնաք փոխզիջման, որպեսզի հետագայում շատ բաց չզգաք դրա համար, սև լուսինն է խանգարում ես նա է բերել այդ բաց իրադարձությունը, որպեսզի դուք ընկնեք եւ կորցնեք ձեր հարազատներ։ Ջերհոսները ձեր 9-րդ տոնն է, բարձագույն կրթություն, հերակա ճանապարհություն, ուշադիր եղեք, եթե գնում եք արտերկիր հանգստանալու, այնպեսի քայլեր չանեք, որ հետագայում ձեր ամուսինը կամ կինը չիմանա դրա մասին, արտամուսնական կապեր, այո, քանի որ 9-րդ տունն է, անսպասելի ձեր զուգընկերը, ձեր գործընկերը կարող է արտերկրից վերադառնալ ձեզ, հնարավոր է հրավիրեն արտերկիր աշխատելու, նաև սովորելու մեծ պրոյեկտներ, դա կարող է խնդիրներ առաջացնել ձեր մտերիմների, մանավանդ ձեր կողակցի հետ։ Հնարավոր է, որ մեկնեք հենց արտերկրից, բայց մեջ դժվարությունների արդյունքում։ Սիրելի խեցգետիներ եւ սիրելի այծեր ջուներ, 4-րդ 10-րդ տուն, հայրիկ, մայրիկ, խեցգետիները 4-րդ տունն է։ Ձեր մայրիկի հետ հնարավոր է փոխ հարաբերություններ բարթանալ ձեր զուգընկերոջ, ձեր գործընկերոջ, ձեր կողակցի պատճառով խնդիրներ կարող են լինել տան անդամների հետ, հենց տան հետ կապած հարցերում, կարող է դատական գործերի մեջ ընկնեք, ուշադիր եղեք ձեր մայրիկի հետ փոխ հարաբերությունները, որպեսզի չվատթարանան։ Սիրելի այծեր ջուրներ, ձեր 10-րդ տունն է, 10-րդ տունը դա ստատուս,
դա մասնագիտական այդ աճի ոլորտն է, կարիերան է, ուշադիր եղեք, որպեսզի ձեր կոլեգաները, քան որ կշարքի կենթանակերպն է, ձեր գործընկերները հանկարծ ձեր ոտքի տակ չփորեն, դավադրություն եւ դավաճանության մեջ չհայտնվեք, ամեն ձեր խոսքի համար ուշադիր եղեք, կարող է պատասխան տալ, նաեւ ձեր հայրիկի հետ փոխհարաբերությունները կարող են բարդանալ, ձեր կողակցի, ձեր զուգընկերոջ պատճառով հնարավոր է, որ ինչ որ խնդիրներ են, ինչևէ հայրենիք, օջախ եւ ստատուս կարիերա խեցգետին եւ այդ ճաճուր այդ երկու կենթանակերպերի համար։ Անցնենք երկուրակների 5-րդ տուն, աղեղնավորների 11-րդ տուն, սիրելի երկուրակներ, երեխաների բիզնեսի ձեր այն զբաղմունքն է, որը ձեզ հաճույք է պատճառում, որը հետագայում կդառնա ձեզ համար աշխատանք, այդտեղ ինչ որ կոնֆլիկտներ կարող են լինել ձեր կոլեգաների հետ, շփումները, միջազգային շփումները ձեր հաճախորդների հետ էլ կարող են լինել, որովհետև կշրքը նաև որպես հաճախորդ կարող են դիտարկել, ձեր երեխան հնարավոր է, որ ուղղակի գա, այսպես ձեզ անակնկալ մատուցի ցանկանում է ամուսնանալ, կամ դուք կարող եք սպասել հերթական բալիկին, որը ուղղակի պլանավորած չէր, խնդիրներ կարող են լինել այդ առումով։ աղեղնավորների 11-րդ տուն, սերնի աղեղնավորներ, հանրության աչքից գաղտնի պահեք ձեր ապագա պլանները, ձեր տեսլական ապագայի հետ կապված չար աչքերը, չար մարդիկ կարող են ձեզ խանգարել։ Ուղղակի այդ ամենը, եթե ինչ-որ բան ուզում եք կազմակերպել, ամեն ինչը կարգավորեք, գործը առաջ գցեք, հետո կորոշեք պատմել այն անձանց, որոնց որ չեք վստահում։ Իսկ ում որ վստահում եք, կարող եք ներքին կարգով նրանց զգուշացնել, համախոհները, որոնք ձեզ կօգնեն։ Համենայն դեպս ես զգուշավորությունը պահանջում ձեզանից, որտեղ 11-րդ տուն համախոհներ, գաղափարակիցներ, որոնց կողմից կարող եք հարվածներ ստանալ։ Եվ վերջին ցուր եւ կարեջ այդ առանց այդ կենթանակերպի ցուլերի 6-րդ տունն է։ Եթե ցանկանում առողջության հետ կապված հարցերն են կարևոր, ձեր թիմում կարող են խնդիրներ լինել, այն թիմը, որին որ դուք ղեկավարում եք, ենթականներն են։ Եթե ցանկանում եք պլաստիկ վիրահատություն, էսթետիկ միջամտություն, թողեք սիրելի ցուլեր ամսի 2-ից հետո, թող սև լուսին եւ այդ խավարման այդ էներգիան կամաց-կամաց նվազի, հետո կանեք այդ ամենը։ Նրանք, ովքեր առողջապահական ոլորտում են աշխատում, հնարավոր են խնդիրներ իրենց ենթականների հետ, աշխատակիցների հետ։ Համենայն դեպս 6-րդ տունը մարդու առողջությունն է, մարդու առօրյա աշխատանքն է, կենցաղն է, ուշադիր եղեք, ուղղակի չվարդարանան հարաբերությունները ձեր ենթականների հետ, որոնք նաև կարող են լինել ձեր ամենամտերիմ մարդիկ, ենթակա, բայց նաև որը կարող է գործընկերոջ դեր խաղալ։ Սիրելի կարիճներ, գաղտնիքների տունն է, ձեր սիրային հարաբերությունների, ձեր հանդիպումների մասին կարող են շրջապատում իմանալ, մանավանդ նրանք, ովքեր չար բաներ են անում, հա, արտամուսնական կապեր, այո, սերլուսին է, կշարքի կենթանակում իջնող հանգույցի հետ կապված, նրանք, ովքեր գտնվում են մեկուսացման վայրերում, ուշադիր եղեք, ձեզ ուղղակի մեղադրանքներ չհղեն, որպեսզի ձեզ նորից չհրեն հանցագործության։ Ձեր սիրելի կարիճներ, այդտեղ գումարների հետ կապված հարցեր կարող են լինել, ձեր շրջապատի մարդիկ կարող են ձեզ որոշակի պարտադրանքներ ներկայացնել, ձեզ ներքաշել նե խնդիրների մեջ, իսկ նրանք, ովքեր ցանկանում են փախնել մի քանի օր այդ սովորական կենցաղային խնդիրներից, կարող եք ուղղակի 1-2 օր վերցնել հանգիստ դեպի փակ վայրեր, քան որ կշեղքն է, դա կարող է լինել էսթետիկ այդպես վայր, հյուրանոց, որտեղ կարող եք մեկուսանալ, գեղեցիկ ինչ-որ տեղ, տեսարժան վայր ձեր ընտանիքի, ձեր մտերիմների հետ, որպեսզի այդ խնդիրները հաղթահարեք, բայց քանի որ մարսը խեցգետնի կենթանակերպն է, դու կարող ես լուծել կոնֆլիկտային իրավիճակները, ուղղակի ուշադիր եղեք, որ չհայտնվեք գաղտնի դավադրության կիզակետում։